Այստեղ խոսում ենք եկեղեցու բանի մասին, եկեղեցու դիրքավորման, եկեղեցին քանդելու մասին։ Երկրորդ նախագահի շուրջը հավաքված բորոտները հաջորդ օրը գրում են, որ մենք պրովոկացիա ենք անում, որ եկեղեցին դուրս, այսինքն ո՞րն է պրովոկացիան, այ ոչնչություններ։ Այսինքն ձեր համար ձեր խնդիրը մի երկու մանդատ քերելն է վաղը մյուս օրվա ազգային ժողովում։ Չեք ելնելու դուք իշխանության։ Սենց որ գնա չեք ելնելու, որովհետև ես դառնալու եմ ամենածանր քաղաքական հակառակորդներից մեկը ձեր։ Անձամբ ես այսքան ժամանակ հակադրվելու ոչ մի բան չեմ արել։ Բայց ես տենում եմ, որ սաղ լրատվամիջոցների հիմնական խնդիրը այս մարդու սպասարկող, այս մարդու շուրջ հավաքված մանկլավիկ բորոտների բանը, սաստավը, հատկապես բորոտների սաստավը, զբաղված է ցանկացած փողոցային պրոցեսի հեռանկար միանգամից օրորոցում խեղդելու գործով։ Էй, տենց ո՞նց կլինի։ Այսինքն մենք ինչի ենք հավաքվել, ժողովուրդ ջան։ Կան մարդիկ, որոնք հավաքվել են երկրորդ նախագահին իշխանության բերելու։ Բարով այդ մարդկանց, բարի ճանապարհ այդ մարդկանց։ Ես չեմ եկել երկրորդ նախագահին իշխանության բերելու։ Ես եկել եմ, որ այս տականքը չլինի իշխանության։